Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում շարունակվել է ցայք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության Հայցն ընդդեմ Գյումրիում գործող Շանթ հեռուստաընկերության գործով դատավարությունը։ Նիստին ներկա են գտնվել ինչպես Հայց որ, այնպես էլ պատասխանող կողմի ներկայացուցիչները։ Ապացույցների ուսումնասիրման փուլում Շանթի ներկայացուցիչ Սևակ Մարաբյանը նշել է, որ Գյումրիում գործող Շանթ հեռուստաընկերությունը օրենքի շրջանակներում է գործունեություն ծավալում։ Նա մատնանշել է այն հանգամանքը, որ երբ հեռուստատեսության և ռադիոյազգային հանձնաժողովի կողմից Շանթին համապետ տական սփռման արտոնագիր է տրամադրվել, հաշվի առնվել նաև Շանթի ներկայացրած բիզնես պլանումներ արված Շիրակի մարզում առանձին հեռարձակում իրականացնելու մասին կետը։ Նշվածի վերաբերյալ հիմնավոր առարկությունները ներկայացրել ցայք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության ներկայացուցիչ Արաղ Ազարյանը, ասելով, որ պատասխանողի կողմից ներկայացվում է միայն մրցութային առաջարկը, փորձելով դա հրամցնել իբրև Շիրակի մարզում երկրորդ ծրագրի հեռարձակման հիմք։ Մինչդեռ Հայտը չի կարող հիմք հանդիսանալ։ Արաղ Ազարյանը նաև ավելացրել է, որ գործում կան մի շարք հակասություններ, որոնք գործով երրորդ կողմ հանդիսացող հեռուստատեսության և ռադիոյազգային հանձնաժողովի կողմից ենթակա են հստակեցման։ Դա 2010 թվականին վարչական մարմնի հեռուստատեսության և ռադիոյազգային հանձնաժողովի կողմից կայացված վարչական ակտն է, որով նշվում է, որ հաղթող է ճանաչվել 2010 թվականի դեկտեմբերին, այսինչ հեռուստաընկերությանը, նրան տրվում է համապետական սփռման լիցենզիա, և դրանքից կհամաձայնագիր թիվ 10 համաձայնագիրը, որում շարադրված է գործնեության նկարագիրը, և որում ոչինչ ասված չէ, որ նա կարող է բացի համապետական սփռման ծրագրից Շիրակի մարզում նաև երկրորդ ծրագիր հեռարձակել։ Սա վարչական ակտ է, սա է կարևոր։ Լիցենզիա ստանալու համար օրենսդրությամբ սահմանված է որոշակի պահանջներ և փաստաթղթերի ներկայացում։ Շանթ ընկերության կողմից հանրապետական սփռման լիցենզիա ստանալու համար ներկայացվել համապատասխան հայտ, համապատասխան օրենսդրության պահանջվող փաստաթղթերը, և այդ փաստաթղթերում ներկայացվել է այն բիզնես պլանը, առաջարկները, այն պայմանները, չափանիշները, որոնց հիման վրա պետք է տրվեր լիցենզիան և որոնց հիման վրա պետք է գործնեությունը իրականացներ Շանթ ընկերությունը։ Եվ հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը, ուսումնասիրելով ներկայացված փաստաթղթերը, դրանց հիման վրա արդեն տրամադրվել է լիցենզիա։ Իսկ եթե որևէ խախտում լիներ, չհամապատասխաներ օրենսդրության պահանջներին, բնականաբար լիցենզիա չէր տրամադրվի։ Ես չգիտեմ, թե Շանթի ներկայացի ինչը պնդում, ես հավատում եմ վարչական ակտի բովանդակությանը, որը մենք ներկայացրել ենք դատարան, որը մենք ստացել ենք հենց վարչական մարմնից, որը այն թույլտվությունն է, որի հիման վրա հեռուստատեսությունը գործնություն ծավալում այդ թույլտվության մեջ։ Այդ թվում նաև ռադիո հեռուստատեսության հանձնաժողովի 2012-ից մինչև 17 թվականի տարեկան հաղորդումների մեջ, իսկ դա նրա ամփոփումն է, դա նրա գեր ամփոփումն է, ոչինչ բացառապես նշված չէ, որ Շանթը Գյումրիում, Շիրակում իրականացնում է երկրորդ հեռուստացրագրի հեռարձակում։ Այդ ինչպես է ստացվում։ Ուրեմն մի կողմից տրամադրում են դատարանին երկրորդ մատյան, մյուս կողմից տարեկան հաղորդումներում չի նշվում, որ երկրորդ ծրագիր ունի Շանթը, սա ինչ է նշանակում։ Սա սկանդալ է ընդհանրապես, սա սկանդալային իրավիճակ է։ Մենք ուղղակի դեռ շատ չենք բարձրացնում այս, բայց այնքան հակասություններ են արդեն հավաքվել։ Մենք հիմա մոտենում ենք նախապատրաստական փուլի ավարտին, և մյուս դատական նիստը վճռորոշ կլինի։ Կրկին ուզում եմ հրավիրել ձեր միջոցով հեռուստային ռադիոյի ազգային հանձնաժողովի կամ հանձնաժողովի ներկայացուցիչին ներկայանալ դատարան։ Կրկին ուզեմ հիշեցնել, որ այդ մարմինը մասնավոր անձ չէ, դա հանրային ծառայություններ իրականացնող անձ է, և նա պարտավոր է այսօր այստեղ գտնվել, մանան որ երրորդ կողմ է, որովհետև նա պարտավոր է բացատրել, թե այդ ինչպես ստացվեց, որ Շիրակի հեռուստադիտողը զրկվում է համապետական սփռման ծրագիրը դիտելու հնարավորությունից, և դրա փոխարեն դիտում է այլ ծրագիր, պատրաստված հենց Շիրակի հեռուստադիտողի համար։ Օրենքը նման կառուցակարգ չի սահմանում։ Մենք ուզում ենք պարզաբանում, որպես դատավարության մասնակցի ստանալ ՀՌ-ի ներկայացուցիչ կողմից, բայց նրանք առամարում են այս դատական քննությունը, չեն ներկայանում դատարան, և դա ցավալի է, որովհետև կրկնեմ, դա հանրային ծառայություն մատուցող մարմին, և նա առաջինը պետք է այստեղ լիներ։ Դա իմ իրավունքն է չներկայանալ դատարանը, բայց նա չի կարող ասել, որ իրավունքը, որովհետև կրկնում եմ, մեր տարբերությունը այն է, որ ես մասնավոր անձ եմ, կամ ցայգը դա մասնավոր ընկերություն է, իսկ ՀՌ-ը պարտավոր է
արտահայտել այս մարզի բնակիչների շահերը։ Այլ ապացույցներ դատարան ներկայացնելու նպատակով դատական նիստը հետաձգվել է, այն կկայանա մարտի 21-ին։